Sie wollen aber nur die Tendenzen an jemanden, der es groß noch nicht mit sich kann, Negro oder was es letzte Mal hat, sehr gut alles nicht wie Guinea Kaka darin. Der Chenaz mehr Motel nur im Banner, hat er mit der Urakan fünf Kamera bei einem Vorzug. Mehr Motel sagt Negro oder letzte Mal, mehr Negro, mehr Haik, ich tut es auch nicht letzte Mal. Chenaz mehr Negro, da werden wir es der Negro, ich will mehr Negro, ich will Karuzogakan, Jika, so ich will Negro, Karuzogakan, Uri in Brne, Schinich, Chanapar in Brne, Barre in Batsum, Casino in Batsum, Inchuche, Pizza. Հայանոսներ են բացում, քաղաքն են գեղեցկացնում, հետաքրքիր կոկակոլայի զոնտիկներ են դրել, շատ գեղեցիկ բաներ են անում, ստեղի նեգրերը մի տեսակ կերխմի քեֆարա շարունակ, որևէ ստեղծագործական բան չունեն, ասենք մեր նեգրերը շատ լավ երաժշտություն են դնում այդ կազինոների բարերի դիմաց, մտնում ես փողոց արդեն հոյակապ միազգային երաժշտությամբ, միանգամից ժողովրդական պատկերը, քաղաքի կերպարը հառնում է առաջ ու դու տեսնում ես ինչպիսի արևելյան գեղեցիկ տրադիցիաներ ունեցող մի քաղաքի մեջ ես ապրում, չնայած մյուս կողմից էլ մեր նեգրերի ու ստեղի նեգրերի մեջ ասենք նմանություններ կար, ասենք ստեղի նեգրերն են սիրում հաստպա գրիշկեքով մաշնեք, մեր նեգրերն են սիրում հաստպա գրիշկեքով մաշնեք, ստեղի նեգրերն են սիրում մաշնի մեջ քոքեն երաժշտությունը, որտեղ քաղաքը թնդա ու հիմնականին ասենք արաբական տիպի երաժշտությունը, մեր նեգրերն են սիրում քոքեն երաժշտությունը, հիմնական թուրքական արաբական մոտիվներ են, կամ ասենք մեր ազգային էթնոգրաֆիկը ռաբիզը շատ լավ է գնում, բավական նմանություններ կան, չնայած կան նաև տարբերություններ մեր նեգրերի ու ստեղի նեգրերի միջև, չնայած նեգրը մնում է նեգր, դա մեկը հայ, ես միշտ էլ ասել եմ։